Դամինը կներկայացնեմ վերջը գնդունեմ ձեր հարցումները։ Ուրեմն, ինչպես գիտեք, այս գործը գտնվում է թատարանում, այդ իսկ վարճարով սահմանափակված եմ այն ինչ որ կգամ ներկայացնեմ ձեզ, բայց եվ այնպես ասեմ, որ ուրեմն Dundee Precious Metals ընկերությունը ստացել է ծանոթություն ֆինանսների նախարարությունից, ըստ որի նախարարությունը ընկերությանը դուքանել է մոտավորապես 3.8 միլիարդ դրամ, մոտավորապես 9.5 միլիոն դոլար, մնդելով, որ ընկերությունը խախտել է ընթերքի մասի հոդվածներ ընթերքի մասին օրենսգրքից։ 2014 թվականի սեպտեմբեր 27-ին դուքանքը ներկայացվել է մեզ։ Ի պատասխան, սեպտեմբեր 30-ին ընկերությունը միջնորդություն է ներկայացրել վարչական թատարան, արդյունքում դուքանքը ընթացալու վերաբերյալ վարույթները կասեցվել են մինչև դատական նիստը։ Դատարանը դեռևս չի նշանակել դատական նիստի անցկացման օր։ Dundee Precious Metals-ը բնականաբար թեմ է դուքանքին, քանի որ մենք այդ մեգահամարում ենք չարտարացված և չհիմնավորված օրենսդրության գործով ոևէ ողջամիտ մեկնաբանության և վճարականորեն կպաշտպանենք մենք մեզ դատարանում։ Որոշ կարևոր ուղերձներ կետեր, որ կուզեմ անդրադառնալ, դուքանքը վերաբերում է ենթադրյալ հանքորդանոբերության գործունեության, որի հետևանքով ըստ ֆինանսների նախարարության խախտվել է ընթերքի մասին օրենսգիրքը։ Ընկերության պաշտոնյաները և իրավապանները այս պահին շարունակում են հանդիպել իշխանության ներկայացիչների հետ հստակություն ձեռք բերելու դուքանքի վերաբերյալ, որովհետև հստակ չէ դակավին։ Ամեն դեպքում ենթադրյալ խախտումների համար դուքանքի չափը մեզ համար չափազանց անհամաչափ է ներկայացված։ Հայաստանում այս մեծությամբ ուժերի գիրառումը ենթադրյալ սխալ օրենքը խախտած գործողությունների համար անգերազասած ցավալի երևույթ է և շարունակական խոչընդոտ է հանդիսանում ավելի հուսալի և հասուն բիզնես միջավայրի ստեղծման համար։ Ընկերությունը վստահ է, որ դուքանքը անհիմն է և կգիրարի բոլոր օրինական ճանապարհները դուքանքը վերացնելու համար։ Շատ կարևոր է, որ նշենք, որ 2006 թվականից ի վեր Dundee Precious Metals-ը երբոր ձեռք բերել է այս հանքավայրը, մենք բավականին չանկեր ենք իրագործել ներկայացնելու, ներմուծելու լավ պոտենցիալով հանքակարի վերաբերյալ արևմուտքում կիրառվող հանքարդյունաբերական պրակտիկական ուղեկավարման գործելակերպը։ Հանքը փորձելու հաջողակ դարձնելու մեր հանձնարարության հիմքում ընկած և մեր հիմնարար արժեքները՝ առողջապահություն և անվտանգություն, արժանապատվություն և հարգանք, պատասխանատվություն, շրջակա միջավայրի նկատմամբ համայնքային ներդրումներ շարունակական բարելավում և թափանցիկություն։ Չգիտես ինչու, դուքանքի վերաբերյալ նորությունը տեղի կտվել մի շարք ասեգոսների և ենթադրությունների ընկերության վերաբերյալ, որոնց մասին կուզեմ անդրադառնալ։ Մենք սովորաբար չենք արձագանքում նման ասեգոսներին և ենթադրություններին, սակայն կցանկանայի հստակացնել որոշ կետեր։ Մենք ցույց ենք տվել մեր հանձնարարությունն ու նվիրվածությունը դարձնելու կապանի հանքը հաջողակ, հանքում կատարելով մոտավորապես 190 միլիոն դոլար ներդրում մինչև օրս, ինչպես նաև համայնքային դրվող բազմատիվ ներդրումների կրթական և բարեգործական նախագիծների միջոցով։ Չնայած մեր ճանկերին, ընկերությունը շարունակում է գումարներ գործընծնել դժբախտաբար, այս իրավիճակը անշուշտ անվերջ չի կարող շարունակվի։ Մենք ստեղծել ենք Հայաստանի հանքարդյունաբերության ոլորտում գործող ամենատաղանդավոր թիմերից մեկը, միավորելով և դեղացի կապանից և Կանադայից ժամանած տաղանդավոր մասնակետներ։ Մեզ ընկալում են որպես թափանցիկ, հարոյական նորմերով աշխատող օտարերկրյա ներդրող, որին պետք է ներակրվի պետությունը տնտեսության հաջողակ դարձնելու համար։ Թեև այս պահին մենք չունենք պլաններ ընկերությունը փակելու և կրճատելու աշխատավարձերը, սակայն այս պահին ես հստակորեն ասում եմ, մենք պահանջում ենք, որպեսի համապատասխան երկրի պաշտոնյաները գիտակցեն, որ սա սկզբունքային բիզնես է, որը պետք է ետ վերադարձնի իր կողմից կատարված ներդրումը։